Ողջույն, այսօր ուզում եմ աղոթել այն մարդկանց համար, որ բարքերի տակ են, որ տոկոսների տակ են։ Հիշեք մի բան, այս աղոթքը ձեր կյանքում շատ բանա փոխելու։ Այն, ինչ որ հիմա ես անում եմ, Սուրբ Հոգու առաջնորդությամբ։ Մի բան եմ ուզում ասել, որ դուրս գաք այս իրավիճակից, մնացեք հավատարիմ ձեր ֆինանսներով, Աստծո թագավորության համար։ Հայր Աստված, հիմա աղոթում եմ այն մարդկանց համար, ովքեր ունեն լուրջ պրոբլեմներ, ֆինանսական, բարքերի տակ, տոկոսների տակ են։ Տիրոջ Աստված ինձ իշխանություն, Հիսուս Քրիստոսով կապում եմ այդ բարքի հոգին, կապում եմ այդ տոկոսների ոգին, ու ասում եմ ազատագրում Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որպեսի կարողանան դուրս գալ հիմա այդ բարքու, բարքի ոգու տակից։ Թող տիրոջ բժշկությունը գա, տիրոջ ազատագրումը գա, թող տիրոջ խոսքը, ուժը, Սուրբ Հոգու հպվումը լինի ձեզ հետ, Հիսուս Քրիստոսի անունով, դուրս այդ պարքի իշխանության տակից, ելից այդ տոկոսների իշխանության տակից, նոր ընթացք, ազատագրում, բժշկություն, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, վերցրեք, վերցրեք ձեր ազատագրությունը, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, օրհնում եմ ձեզ, Հիսուս Քրիստոսով։